հարգելի գործընկերներ, նախ ես ուզում եմ նորից տեղեկացնել, որ նախորդ քննարկումների արդյունքներով կառավարությունը իրականում տվել էր դրական եզրակացություն, բայց դրանից հետո տեղի են ունեցել փոփոխություններ, այդ իրողություններով պայմանավորված, կատարված օրենսդրական փոփոխությունների արդյունքներով մենք այսօր չունենք այն խնդիրը, ինչ ունեինք նախորդ տարի։ Հետևապես, ես հիմնվելու եմ իրողության վրա և այս պահին այս օրենքի ընդունումը կառավարության կողմից գտնվել է ոչ նպատակահարմար։ Ուստի խնդրում եմ ձեռնպահ մնալ և ձեռնպահ մնալ, կառավարությունը խնդրում է ձեռնպահ մնալ կողմ քվեարկելուց։ Եվ նաև պարոն Սարգսյանը, որ նշում է, ես եմ բերել այդ փոփոխությունը, եթե անգամ դուք եք բերել այդ փոփոխությունը, արդեն իսկ դրական փոփոխություններ կան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։